Այս տարի գրանցված խաղերի քանակը 40-ն էր եւ հիմնական նպատակը, որպեսզի մենք ոգեւորենք երիտասարդներին, ավելի մեծ քանակությամբ տաղանդավոր երիտասարդներ մտնեն այս ոլորտ։ Այս ամբողջ մեծ բովանդակության մեջ հայկական բովանդակության պակասը կա եւ դեռևս շատ հաճախ մեր երիտասարդները, օգտագործողները խաղում են կամ զբաղվում են արտասահմանում ստեղծված խաղերով եւ ծրագրային հավելվածներով։ Այս մրցույթը օգնելու է խթանել Հայաստանում ստեղծվող բովանդակությունը, Հայաստանում ստեղծվող խաղերը եւ ծրագրային հավելվածները։